երջանիկ մանկություն էր, այդ հետագայում եմ ես դա արժևորել։ Պետք է համարձակ լինի, բայց ոչ անչափ։ Լավ սովորողը ինչ-որ ուշ է հասնում իր նպատակին։ Սամանդրությունը պետք է մեզ համար ծառայի որպես ուղինիշ։ Աստուծո այդ հովանավորությունը, եթե կարելի ասել, միշտ պաշտպանում է։ Այս տարիքում դեռ այդ համարձակ հայրը չեմ անել դեռ։ Շատ մարդկանց չեմ կարողացել օգնել։ Արարատ Դանիելյան, ձեր մանկությունն անցել է Ստեփանակերտի ամենահայտնի շենքերից մեկում։ Ավելի կոնկրետ, Վարդագույն այս շենքում։ Այն ժամանակ էլ Վարդագույն էր։ Այո, այսօր չէ Վարդագույն, բայց այն ժամանակ, ճիշտ է, ես այդ գույնը չեմ հիշում, բայց որտեվ երբ ծնվել եմ, մի 6 տարի ապրել եմ այս շենքում, երջանիկ մանկություն էր, այդ հետագայում եմ ես դա արժևորել, որտեվ երբ մտնում էինք շենքը, հենց այս երրորդ բաներ, պատուհաններ, մեր մնակարանը մեկ սենյականոստուն էր, ծայրից ծեր միջանցքներ, ու ամի մի դռան դիմաց այդ նավթին բաներ, վառարան էր դրած եւ բնակիչները ճաշ էին պատրաստում, ամբողջ այդ առաջի հարկը։ Բոլորը գիտեին, թե այս ընտանիքը մեսօր ինչ պիտի ճաշեին, ինչ պիտի ուտեին, ինչ էին պատրաստում։ Ու դա ճիշտ այդ պահը ես չէի գիտակցում, արդեն տասնամյակներ անց, երբ արժևորում էի այդ համերաշխությունը, ամբողջ շենքի բնակիչները ոնց որ մի ընտանիք, հիմա ցավոք սրտի նման բան չեն կարող ասել, թեկուզ ինչ որ շենքում ապրում է հարթակի բնակիչների մասին։ Իսկ ինչ գույնով կբնութագրեիք ձեր մանկությունը։ Ну հենց երևի շենքի գույնը այդ Վարդագույն, որտեղ Ստեփանակերտում ընդունված է, ասում են ռոզովի դոմ, ռոզովի դոմ, ну տարբեր մասնագիտության մարդիկ էին ապրում այն ժամանակ, այդ երեք կրանը, որ ասում ենք, հենց այդ երեք են քարերի տեղներ, մեծ կառույց էր եւ այդ պայմանները չկար ընդհանրապես, այդ կենցաղային պայմանները, շատ վատներ ու քաղաքիմներ, ամբողջ քաղաքը մեր այդ իրավիճակը, եւ ինձ հեծանի ունեի, այդ հեծանիվն եմ հիշում, երբ քշում էինք ու դուրս էին գալիս, այս մասում ծառեր կար, ծառերի վրա էինք համոտել, այս շրջապատում շենքի բան չկա։ Այս ժամանակ մեծ ճոխություն էր, չէ, հեծանիվ ունենալը։ Եվ չար ու չարաճիճիություններով առանձնացող տղան մեծացավ ու միանգամից փոխվեց։ Ինչ շրջադարձ էր դա։ Ու երևի այդ դաստիարակության արդյունքն էր, երևի թե շնորհակալություն պետք է հայտնեմ, թե կոս ողջ են ծնողներս, բայց ծնողներս, մայրս, հայրս մեծ ուշադրություն էին դարձնում, որովհետև ընտանիքի կրտսեր զավակն էի, երկու մեծ քույր ունեի, ինձանից 16-17 տարով մեծ էին, իրենք էին հետագային պատմել, որ մեծացրել են, պահել են։ Ճիշտ է, որ ձեր մայրը լինելով համարձակին շատ էր նախատում ձեզ ոչ համարձակ լինելու համար։ Այո, այդ արդեն երբ սկսել էի աշխատել տարբեր այդ կառույցներում պետական, մշտապես նախատում էր ինձ, ասում այդ համարձակ ռիսկ էր ինքը, ասում այդ քո ինչը ռիսկ ունես, բա դա տղայը ռիսկա, դու պիտի համարձակ լինես այն մի հարցում, աշխատանքի վայրում, միշտ ուզում էր, երազում էր, ասում գա մի հատ տեսնեմ դու ոնց ես խոսում, այդ գրասենյակը որտեղ ես աշխատում, ասեցի ոչ, չէ, դա կարևոր չէ, այնքան որ աշխատում ենք, դու արդեն կարող ես լսել, թե քաղաքացիները, մեր բնակիչները ոնց են արտահայտում, ինչ են ասում, ասենք այդ կատարած աշխատանքի վերաբերյալ։ Իսկ համարձակությունն ավելի շատ օգնում էր դժվար իրավիճակներում, թե ընդհակառակը։ Ну, ընդհանրապես մարդ պետք է համարձակ լինի, բայց ոչ անչափ, որովհետև անչափ համարձակությունն էլ է երևի թե ինչ որտեղ կարող է չարաշահումների բերել, առավելևս եթե դու կարող ես հետագայում, եթե պաշտոնատար անձ եղել, բազմաթիվ կառույցներից ղեկավարել, որը կարող արդ փոխանցել վոլյունտարիզմի, ասենք հասարակ մարդկանց կարծիքները չի լսել, բայց դա իմ մոտ չկար, ասենք ես միշտ ուզեցում եի ամեն ինչ որպես լինի այդ չափի սահմաններում, չափավոր լինի։ Ինքներդ ինչպես էիք հաղթահարում դժվարությունները։
հաճախակի ենք հանդիպում դժվարություններին։ Հիմնական այդ աշխատասիրության, ասենք, եթե դժվարությունը երևի հանդիպում ես այն ժամանակ, եթե համապատասխան գիտելիքները չես ունենում, ինչ որ իրավիճակում երբ հայտնում ես, ապա համապատասխան, եթե զինված ես գիտելիքներով, արդեն շատ հեշտ է հաղթահարել, ասինքն պետք է զինված լինես, համապատասխան գիտելիք ունենաս, որպեսզի կարողանաս բոլոր այդ կենցաղային, աշխատանքային այդ հարավերների, մարտահրավերներին դիմակայես։ Ասենքն այդ համարձակությունը որոշ չափով կա, բայց երևի թե այն ինչ որ ակնկալում էր մերս, երևի դա հետագայում էլ չեմ արդարացրել։ Երևի այդ բնավորության այդ մասը հայրիկի հենց բնավորությունը, որպեսզի ասենք հանգիստ, ասենք հետևողական, ոչ հաճախակի այդ փոփոխությունների կողմնակից, որպեսզի ամեն ինչ ընթանա իր հանգիստ տոնով, ասենքն այդ հեղափոխական մտածելակերպը, ասենք իմ կրեդոն չէ էլի այդ։ Երկու մասնագիտություն ունեք, պատմաբանի և իրավաբանի, վերջինը կարծես ավելի հոգեհարազատ էր, թե պարզապես ժամանակի պահանջեր։ Դա հետո որոշել եմ, որտեվ երբ շարժումը սկսվել էր 88 թվականին, ժամանակ ես Կոմիրիտ միությունում էի աշխատում, դա աշխատանք է, որը այն ժամանակ կատարում էին երիտասարդները, հասարակական աշխատանք էր, բայց պարզվեց, որ դրա հետ մեկտեղ պետք է ունենալ ինչ-որ մի մասնագիտություն, որովհետև ես այն ժամանակ դասավանդել էի դպրոցում, նման փորձել ունեի և արդեն խնդիր առաջացա, որպեսզի նաև ունենամ երկրորդ մասնագիտությունը, որովհետև այդ աշխատանքը հենց ստիպում էր, որպեսզի իրավագիտության ոլորտում ավելի խորը գիտելիքներ ունենաս, ու դրա համար նաև փորձեցի երկրորդ մասնագիտությունը ձեռք բերեմ։ 23 տարեկանում զորակոչվեցիք բանակ և զորացրվելուց հետո վերադարձակ հայրենիք ու որոշեցիք աշխատանքի անցնել անվտանգության ծառայությունում։ Այդ տարիներին հեշտ էր այդ բնակավարում, այդ ոլորտում աշխատանքի անցնելը։ Չէ, ընդհանրապես դժվար էր, այդ 83 թիվներ շատ վարդ է, երևի թե երիտասարդության զգալի մասը ձգտում էր, կարծես թե այսօր էլ կա այդ միտումը երիտասարդների մոտ, բայց այն ժամանակվա պահանջները շատ խիստ էր։ Եվ ես, երբ զորացրել եմ բանակից, եկել եմ դիմել այդ կառույցի ղեկավարին, ասել եմ նման ցանկություն կա, ինքը խորհրդվեց մտնեմ այդ ժամանակ, որ ասում են կամսամոլ, այդ կոմիտական աշխատանք կատարեմ։ Եվ ես դիմեցի այդ համապատասխան քաղաքային կազմակերպությանը ու հաջողվեց մի 3 ամիս բանվոր աշխատելուց հետո ինձ ընտրեցին Պրոֆցեխ ուսումնարանի Կոմերիտ կազմակերպության քարտուղար։ Չընկճվեցիք եւ Չէ, չընկճվեցի, ոչ այն ժամանակ այդ փաստաթղթերը ուղարկում էին տարբեր կառույցներ, որպեսզի ստուգենթ է ով ես, ինչ ես, հարազատներ։ Այդ ոլորտում փորձեցիք, ինչպես քիչ առաջ եք նշում, իսկ հասարակական աշխատանքը չնայած ձեր սրտով չէ։ Չէ, ես ընդհանրապես չէի ցանկանում կատարել այդ հասարակական աշխատանքը, բայց ստիպված։ Ինչպես էի կարողանում ոչ սրտով աշխատանքը։ Բայց այդ նպատակը այնպիսին էր, որ այդ ամեն ինչ կանեի, որպեսզի գնայի, ասենք, այդ աշխատանքին։ Որտեվ դա կապում է ես երկրի անվտանգության, պետության, պետականության հետ, թեկուզ մեկ այլ պետություն էր ճիշտ այն ժամանակ, ոչ թե ինչ-որ պաշտոն, այլ զուտ այդ դրդապատճառը հենց դրան էր, կարանում է դրանով, որ աշխատանքը չի երևացող աշխատանք է, բայց դու աշխատում ես, նվիրված ես քո երկրին, քո պետությանը։ 36 տարեկան էիք, երբ ձեզ վստահեցի նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը։ Հիմա երիտասարդ պաշտոնյաներին ոչ միանշանակ են ընդունում։ Ձեր դեպքում մարդիկ ինչպես արձագանքեցին, այդ ժամանակ էլ անվստահություն կար երիտասարդ մասնագետների նկատմամբ։ Չէ, երևի թե նման անվստահություն չկար, բայց մեկ չի կարող 100% անոց
կարծիք լինի, կարող է ինչ-որ մարդիկ լինեին, բացասական կարծիք հայտնեին, բայց երևի թե նրա վառապացույցը հենց այդ աշխատողներն են, դա այսօր էլ կարող են մարդիկ հարցնել, որ առայսօր էլ աշխատում են, հենց ապացույցը դա է, որ նույն այդ կադրային քաղաքականությունը ճիշտ էր վարում, ասենքն արեստավաժներն են առաջի հերթին ընդգրկում ցանկացած ոլորտում, նաեւ հետագայում դա նույնը կատարում են արդարադատության նախարարությանը, քանի որ երբ դասավանդում ես, ապա արդեն դու ծանոթ ես այդ ուսանողներին, ովքեր թերապետում են խորը գիտելիքներին, եւ իսկ հիմա երբ տեսնում եք այդ երիտասարդներին պետական կառույցներում, ինչ եք Ну, կան մտածում, որովհետև դուք էլ ժամանակին։ Այո, այո, կան երիտասարդներ, երբ ասենք դասավանդում էին, ընդհանրապես գիտես որ այդ ինքը ինձ ժամանակա վատնում այդ 4 տարին, 5 տարին, բայց ցավոք սրտի հետագայում իրենց հնարավորությունը ասեցում ավելի շուտ աշխատանքի տեղավորվել։ Ու դա ես հաճախակի ասում եմ, որ ոչ մի բանից էլ չեմ, կարող աման չեմ ասեմ, բայց դա պիտի ասես իրականությունն է։ Այն լավ սովորողը ինչ որ ուշա հասնում իր նպատակին, դժվար է ընդունում, բայց մենք փորձել ենք ընդհանրապես այդ սկզբունքը պահպանել, ասենք այսօր, ասենք այդ եթերի համար խոսում ենք, դա մեկը չի լինի, որ հեռուստացույցի մյուս կողմից նստած էս ինչեր ասուցու բաներ խոսում, բայց իրականությունը դա է։ Միշտ էլ բարձր ու պատասխանատու պաշտոններում եք եղել, ընդ որում երկար ժամկետով, ամենաքիչը փոխվարչապետի պաշտոնում եք եղել։ Այո, այո, 10 տարի նախագահի աշխատակազմի ղեկավարն էի, հենց առաջի կազմավորումից սկսած, ու 10 տարի հետևել, այնուհետև 3 տարի փոխվարչապետի պաշտոնն են զբաղեցրել, երբ ձևավորվում էր նոր կառավարություն, այդ ժամանակ ինձ առաջարկել էին Գերագույն դատարանի նախագահի պաշտոնը, իսկ այդ պաշտոնը սամանդրության համաձայն այդ պաշտոնատարանձը պետք է ընտրվեր, եւ խորհրդարանում գաղտնի քվեարկությամբ դեմ ձայն չի եղել, եւ ինչքան հիշում եմ 29 կողմ են քվեարկել։ Իսկ ճիշտ է, որ փոփոխություններ չեք սիրում, պաշտոնից պաշտոն էլ տեղափոխվել չեք սիրում։ Այո, այո, որովհետեւ երբ աշխատում ես այդ պաշտոններում, ձգտում ես ջերմ այդ մարդկային աշխատանքային հարաբերություններ ստեղծել, եւ երբ ես 10 տարի աշխատել եմ այդ նախագահի աշխատակազմի ղեկավար, երբ արդեն լուր կար ու նախորոք դա նախագահան տեղեկացրեց, որ կարող ես փոխվարչապետ աշխատես, ու ես չեմ հրաժարվել, բայց մենու ժամանակ դա ծանր օր էր, որ պիտի այդ կոլեկտիվը թողեի, գնայի մեկ այլ աշխատանքի, ոչ թե աշխատանքի վախ կար կամ անորոշություն կար, ընդհանրապես այդ հին կոլեկտիվը ոնց որ հարազատ կոլեկտիվ լիներ, եւ մյուս դեպքերում էլ էր այդպես, նույնը արդարադատության նախարարությունում, երբ 8 տարի աշխատել ենք, գրեթե բոլորին գիտես ով ինչ ընտանիքից է, ինչ խնդիրներ ունի, ինչ խնդիրներ ունի։ Իսկ փոխվարչապետի պաշտոնում ինչու քիչ մնացիք։ Փոխվարչապետի պաշտոնում, երբ աշխատում էի, երևի թե վարչապետի հետ հարաբերությունները ոչ աշխատանքային էին, ասենք ու ես մի 2-3 ամիս աշխատած, դիմել էի, որ ինձ պաշտոնից ազատեն, ասում եմ ես նման իրավիճակում չեմ աշխատելու, որտեղ ընդհանրապես երևի թե այդ երկու պաշտոնատարանձը պետք է համագործակցեն, բայց այդ համագործակցությունը չկար, ես ասեցի չեմ ցանկանում, դիմում էի գրել, ուղարկել, ասել են աշխատիր, դիմաց այդ բառը, որ թե ինչի դիմանալ չգիտեմ։ 10 տարի նախագահի աշխատակազմի ղեկավար, նույնքան էլ արդարադատության նախարար, որ ոլորտի աշխատանքն եք ավելի բարձր գնահատում, ասես որն էր ավելի արժանավետ։ Բոլորը բարձրաստիճան պաշտոնատար այդ անձի պաշտոններ, բայց ամենից պատասխանատուն երևի թե Գերագույն դատարանի նախագահի պաշտոններ, որովհետև այդ մի նաև հոգեհարազատ։ Այո, հոգեհարազատ, որ դու հասել ես մի իրավիճակի, որ քեզանից ինչ որ բան ակախված, դու կարող ես ապահովել օրենքի միատեսակ իրարությունը, օբյեկտիվությունը, ասենք քո արժեքների համաձայն, որտեղ յուրաքանչյուր դատավոր
պետք է առաջնորդ օրենքով եւ իր ներքին, ասենք, այդ արժեքավոր համակարգով։ Դրա համար երբ աշխատում էինք, որտեւ այդ կառույցի ընդհանրապես սխալը ճակատագրական է լինում ցանկացած մարդու համար։ Դրա համար մեծ պատասխանատվությամբ աշխատում էի գիշեր ցերեկ, որպեսզի նման բան ցույց տանք։ Իսկ բաց թողումներն են առավել շատ, թե ձեր բերումները։ Ընդհանրապես երևի թե ըստ զբաղեցրած պաշտոնների երևի թե ձեր բերումները շատ են, կարող եմ 2-3 մարդու համար բավարար այդքանը։ Կարող ասեն, այդ ոնց է, մեկը այդքան պաշտոններ զբաղեցնում, ինչը մեկը չի։ 1983 թվականից 2020 թվական ամեն օր փողկապն ու կոստյումը պարտադիր էր։ Երբեմն չեք կարոտում ամեն օր փողկապով աշխատանքի գնացող Արարատ Դանիելյանին։ Ոչ, ոչ, որտեղ դա գրեթե 3 տասնամյակ տևել է, այդ 83 թվականից սկսած մինչև իրոք 2020 թվականը, այդ բոլոր պատասխանատու պաշտոններին պարտադիր է փողկապ, կոստյում պետք է։ Դրա համար այդ թոշակի անցնելուց հետո ձգտում եմ ազատ ոճը, ազատ ոճը առավելս այդ գույները, որտեղ այն ժամանակ դա եւ այդ սոյդական միության ժամանակ էր, այդ գույներն էլ մեծ նշանակություններ, այդ հայտաբղի գույները չեր ողջունում, իսկ հիմա դրա համար մտնում եք կարմիր դեղ, ինչ գիտեմ, ինչ գույների այդ զգեստ, որպեսզի ձեր բերին կրենք, երևի թե այդ սպորտային ազատ ոճը այսօր եւ շատ հարմար է եւ այն մյուսից հոգնել եմ, ճիշտ ասած, որովհետեւ երկար ժամանակով էիք պաշտոններում, թե չէ, եւ այդ պաշտոնները եւ ընդհանրապես դա այդ մի այնպիսի զգեստ էր, որ արդեն գիտեի, որ առայսօր էլ կա, ես այն մի 20 օր առաջ մեր բարեկամներին եկել, մի մեծ կապ, որ այդ փողկապները ցույց եմ տվել, ասում եմ, ինչ ասում եմ, հա, ասում եմ, ինքը մեծ ցավեր, նայում, ասում եմ, բայց դա ոնց որ հիմա էլ պետք է, ասում եմ, չէ, դա հերիք է։ Մտածում եք, որ էլ պետք չէ։ Չէ, ու պետք է, բայց հիմա երբ կողքից եք նայում ձեզ հոգեհարազատ այդ ոլորտներին, ի՞նչ եք տեսնում, ի՞նչն այլ կերպ կանեիք եւ ի՞նչ կփոխեիք առհասարակ։ Երևի թե այդ ժամանակակից այդ տեխնոլոգիաները, որտեղ մենք սկսել էինք հենց բոլոր այն ժամանակ նոր համակարգիչներ օգտագործում, հետագայում արդեն մեկար միջոցներ կար, բայց երբ մեր այդ հարազատ դեմքերը եմ տեսնում, որ ախանում եմ այդ արհեստավոր աշխատողներին, եւ երևի թե խորհուրդ կտայի, որպեսզի փորձեն ավելի, ասենք, առաջնային ուշադրություն դարձնեին պետական մտածելակերպ ունեցող այդ երիտասարդային կադրերին։ Որտեղ այն, ինչ որ մենք այսօր ունենք, այս իրավիճակը հենց կախված է, կապված է նաեւ, որ այդ իրավագիտակցությունը առավել ևս պետական մտածելակերպը, պետականության արժեքը շատ ցածր մակարդակի է, որտեղ այդ պետության արժեքը գրեթե չեն գնահատում։ Իշխանությունը կարող վատը լինի, նախարարը կարող է շատ, ասենք, չգիտեմ ինչ բառով ոնոթագրել, բայց պետությունը դա մի վեգ գաղափար է, մի արժեք է, որի համար մեր լավագույն տղաները իրենց կյանքերը նվիրաբերել են, զոհել են հատուկ այդ պետության, պետականության, իսկ իշխանությունը դա անցողիկ է։ Հիմա հասկանում ենք, որ հաղթանակը բավական չէր, պետք էր ունեցածը ավելի պինդ պահել։ Այո, այո, պետք էր։ Ձեր սերնդի մեղքը ո՞րն է։ Ու երևի թե ելի գիտելիքների պակասը, որտեղ մենք առայսօր էլ չունենք, օրինակ, միջազգայնագետ իրավաբան։ Տարիներ շարունակ այդ արդարության նախարարությունից մենք մշտապես առաջարկում ենք այդ մասնագիտությունը և Հայաստանի Հանրապետության բուհերը, որպեսզի սովորեն, բայց չունենք մենք։ Իրավաբաններ շատ կա, բայց դա նեղ մասնագիտացում է, այդ միջազգայնագետ, սահմանադրագետ, այդ իրավաբանները ոչ թե սովորական, ասենք, իրավաբաններ, դրանք էլ են պետք, բայց երևի թե նեղ մասնագիտացում պետք է տեղի ունենա, որպեսզի կարողանանք մենք այդ ժամանակակից աշխարհում մեր հարցը, ասենք, բերենք նաև իրավական դաշտ, որտեղ այդ առայսօր ինչ քննարկում, ինչ խոսում են, դա միայն քաղաքական դաշտն է, իրավական դաշտին ոչ մեկը չի անդրադառնում, որտեղ իրավական տեսանկյունից մեր
այդ հանրապետության հրճակում, անկախության հանրաքվեին, այսինքն բոլոր այդ համապետական ընտրությունները իրավական տեսակետից ամբասիրին, եթե փորձենք համադել աշխարհում մյուս բոլոր հրճակված պետությունների հետ։ Եվ նույնը ասենք մարդու իրավունքների ազատություններն էլ ավելի բարձր մակարդակի է, քան թե բազմաթիվ տասնյակ ճանաչված պետություններ։ Եվ ինչ անենք, որպեսզի Արցախը կրկին համապատասխանեցնենք մեր սահմանադրությանը, մեր մայրօրենքին։ Սահմանադրությունը պետք է մեզ համար ծառայի որպես ուղինիշ։ Այն ինչ որ համագրված է, դա չի նշանակում, որ մենք արդեն հասել ենք ամեն ինչի։ Ու առավել ևս այս իրավիճակում, երբ մենք պատերազմի հետևանքները հազիվ ենք հաղթահարում, այդ տարածքի մեծ մասը գտնվում է օկուպացիայի տակ, ուստի բոլոր քաղաքական ուժերը, բոլոր քաղաքացիները պետք է ամեն ինչ անեն, որպեսզի իրենք փորձեն առաջնորդել սահմանադրությանը, որտեղ սահմանադրությունը դա մի հասարակական պայմանագիր է, որի շուրջ ձեռք է բերվել պայմանավորվածություն։ Եվ ընդհանրապես համաշխարհային պատմությունը վկայակոչեն, որ սահմանադրությունները ընդունվել են, որպեսզի միապետական իշխանությունը սահմանափակվի։ Առ այսօր էլ ասենք, պետական մարմինները պաշտոնատար անձի կարող են անել ամեն ինչ, ինչ որ սահմանված է սահմանադրության և օրենքներով։ Այսինքն այդ սահմանված լիազորության շրջանակից պետական կառույցները իրավասություն չունեն, իսկ քաղաքացին կարող է անել ամեն ինչ, ինչ որ արգելված չի։ Այսինքն մենք եթե հրճակում ենք մարդը որպես բարձրագույն արժեք, պետք է ամեն ինչ անենք, որ այդ մարդու արժանապատվությունը ամեն մի քայլափոխի չխախտվի։ Բայց մենք երևի թե բոլորս ականատեսնենք, որ նման դրույթը, որ ամրագրված է սահմանադրությունում, իրականությունում նման բան չկա։ Շնորհակալություն։ Պարոն Դանելյան, ժողովրդի հետ հիմա շփվելու ավելի մեծ հնարավորություն ունեք, քաղաքում ավելի շատ եք լինում։ Ես այդ պաշտոններ եմ աշխատելու ժամանակ մշտապես քաղաքացիների ընդունելության օրերի կազմակերպում, շաբաթը մի անգամ և նախագահի աշխատակազմում, և փոխվարչապետի պաշտոնում, և դատարանում, այսինքն բոլոր պաշտոններում այդ պահանջի կար, որպեսզի քաղաքացիների հետ շփվես, իմանաս հոգսերը, իրենց ինչ խնդիրներ ունեն, ինչո կարաս օգնես։ Բայց այսօր այս իրավիճակը, որը պարտադրվել է մեզ, իրոք մեծ ազդեցություն է գործում ընդհանրապես մեր բնակության, մեր քաղաքացիների վրա։ Ոտև կան հոգսեր, տնտեսական, բազմաթիվ խնդիրներ կապված այդ սննդի հետ, տեսնում ենք, որ հերթեր են կուտակում քաղաքում, նրա համար մարդկանց հետաքրում այսօր մեկ այդ խնդիրներ, այլ ոչ թե ասենք ինչ-որ բարձր քաղաքականություն կամ ինչ-որ իրավունք, օրենք։ Իսկ մարդիկ փոխվել են։ Մարդիկ շատ են փոխվել, բայց միևնույն ժամանակ շատ հաճելի արտահայտություններ եմ ես հանդիպում, ասենք ես վերջի 10 օրում այդ ավտոբուսներով եւ տեղաշարժում եմ, տեսնում եմ մարդիկ ոնց է մեկը մյուսին զիջում են տեղ այդ երիտասարդները տարեցներին, կամ նույն հերթերում հնարավորություն են տալիս հաշմանդամ առանց հերթի մտնի ինչ-որ մի բան ստանա, կամ մայրը երեխայի հետ էլ են, ու դա ողջունելի է, ողջունելի, որ նման բաները դեր պահպանում են մեր հասարակությունում այդ արժեքները, իսկ դա արժեքը, որը ընդհանրապես այլ երկրներում չկա։ Մի առիթով ասել եք, որ փորձությունների միջով շատ եք անցել և ամեն անգամ զգացել եք Աստծո ներկայությունը, Աստծո տանը հաճախ եք լինում։ Այո, այո, շաբաթը պարտադիր մեկ անգամ գերակնորյա այդ պատարակներին մասնակցում ենք, կամ առավոտի այդ ժամերին են ժամերկությունը լինում, որտեղ 2000 թվականին Շուշի եկեղեցի այդ խաչքավորը այն ժամանակ, նաև Արցախի թեմի խորհրդի անդամ էի, ու այդ կապը կար և մշտապես այդ փորձությունների ժամանակ ես զգում էի, որ իրոք Աստուծո այդ հովանավորությունը, եթե կարելի ասել, միշտ պաշտպանում է, ու հաճախակի ասենք այդ աղոթներով դիմում ենք, գրեթե ամեն առավոտ տանը մում ենք վառում, ունենք մենք սրբապատկերներ, ոտև տատիկս, մայրս ընդհանրապես իրենք էլ էին այդ ճանապարհին, Աստուծո ճանապարհին, բոլոր այդ սրբերում կային,
Հավանաբար փոքր ժամանակվանից դուք տեսել եք ամենը, այսօր հավայրերը գնում եք։ Փորձում ենք նաև այդ մեր երեխաներին այդ նույնը ցույց տալ, սովորեցնել, որ ընդհանրապես մարդ պետք է բարեպաշտ լինի, պաշտոնատար անձը պետք է աստվածասիրո լինի, ասենք, եթե դա կա, ուրեմն կարող լինել նաև գործերի հաջողություն։ Եվ պարոն Դանելյան, մնացին մեր վերջին հարցերը, որոնք ուղղում ենք մեր բոլոր հյուրերին։ Որն է ամենահամարձակ քայլը, որ արել եք կյանքում։ Համարձակ քայլ դեռ չեմ արել։ Չեք պատրաստվում։ Ну, պատրաստվում եմ, չգիտեմ, դա երբ կլինի, ինչ պայմաններում կլինի, բայց այս տարիքում դեռ այդ համարձակ քայլը, քայլը շատ եղել, բայց այդ համարձակը չեմ արել դեռ։ Բայց թողուն, որն այդպես էլ չկարողացաք շտկել։ Շատ մարդկանց չեմ կարողացել օգնել։ Բազմաթիվ հարցերով դիմել են, ինչ որ հնարավորեր արել ենք տարբեր պաշտոններում աշխատելով, կար այդ մեծ ցանկություն, բայց դժվար էր, ասենք, բոլորի հարցերը կարգավորել, բոլորին հայտերը, այսպես ասել, բավարարել։ Դրա համար երևի թե դա ինձանից կախված էր, բայց դե մեծ ափսոսանք ունեմ նաև, որ չեմ հասցել բազմաթիվ մարդկանց օգնեմ, ասենք, ցանկացած հարցում։ Առարկ, որը չեք մոռացել ու չեք ներել։ Ընդհանրապես այդ սուտ խոսելը չեմ ես ընդունում, կամ այն շողոքորդությունը, եթե սկսում են մարդիկ գծնել, որտեղ պաշտոններում երբ աշխատում ես, դա հաճախակի ես հանդիպում, ու կողքից էլ է դա երևում, ընդհանրապես դա անընդունելի է։ Ո՞ւմ եք առավել շատ վստահում։ Ինձ, ես ինձ։ Ինչից եք դժգոհ։ Դժգոհ եմ անարդարությունից, որտեղ հաճախակի ենք հանդիպում այդ անարդարությանը ու ցանկացած ոլորտում, դրա համար այդ անարդարությունը բերում է նման բացասական երևույթներին, եւ հիմնական այն, ինչ որ այսօր մենք ունենք, այն իրավիճակը հենց դա այդ երևի անարդարար գործելավոճի արդյունքի։ Ինչի համար եք պայքարում։ Պայքարում եմ այսօր, ասենք, որպեսզի մեր երկիրը նորից զորանա, կայանա, մեր երեխաները, թոռները ապրեն մեր հայրենիքում ազատ ու անկախ, ու լինեն իրենց իրավունքները պաշտպանված։ Ինչպես կցանկանայիք, որ ձեզ հիշեն։ Երևի կհիշեն բարի գործերով եւ կատակները, որտեղ արանքում կատակներ ենք անում, տարբեր խոսքերով ենք ասում, մեկնաբանում, դրա համար երևի թե այ դրանով։ Եվ վերջին հարցը, հայաց կողքից ինքները ձեզ։ Ինքնակնդադատաբար եմ, ազնիվ, արդարության համար պայքարող, ու այդքանով, եւ հայրենասեր։ Շնորհակալ ենք, պարոն Դանելյան։ Ձեզ շնորհակալ եմ։ Առողջ եղեք, լավ մնացեք։ Շնորհակալություն։